Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը 400 000 դոլար կտա շահագրգիռային կազմակերպություններին, որոնք Հայաստանի քաղաքացիներին կկրթեն գիրազեկեն այն մասին, որ հնարավոր է խաղաղություն Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Այս ծրագրի նպատակն է ստեղծել խաղաղության համար պայմաններ Հայաստանի, Ադրբեջանի և Հայաստանի-Թուրքիայի ժողովրդների միջև։ Հազարավոր դոլարների գրանտային ծրագրերով հնարավոր է բացել հայ ժողովրդի աչքերը, համոզել, որ 44-օրյա պատերազմում բայրակթարներով Ադրբեջանին սատարած Թուրքիայի հետ բարեկամություն կարելի է անել, Ադրբեջանի հետ էլ արագ խաղաղության պայմանագիր կնքել ու հանգիստ ապրել։ Ինչքան շատ մարդ անցնի այն տրեյնինգներով, այնքան շատ մարդ այդ բանը կասի և ժամանակավորապես իրենք կարող են հայկական դիրքը թուլացնեն և ինչ-որ բանի հասնեն, որը իննպաստա իրենց դաշնակից Թուրքիային կամ Ադրբեջանը, որը իրենց դաշնակցի դաշնակից։ Քաղաքագետի խոսքով ըստ էության արևմուտքը փափուկ ուժ է կիրառում, հանուն իր դաշնակցի, հազարավոր դոլարներ արժեցող դրամաշնորների միջոցով հայ ժողովրդին պատրաստում է նոր զիջումների։ Պայքարա գնում տարածաշրջանում, տրեյնինգները այդ պայքարի մի մաս է, փափուկ ուժն է։ Ադրբեջանում էլ խոշոր փողեր են դնում, որ Բաքվին հանեն Մոսկվայի ազդեցության գոտուց։ 44-օրյա պատերազմից հետո ավելի ցայտուն է դարձել Արևմուտք Ռուսաստան հակամարտությունը։ Ամեն ինչ անում են, որ օր առաջ ստորագրվի խաղաղության պայմանագիրը և ռուս խաղաղապահները հեռանան Արցախից։ Դրանով են նաև քաղաքագետները հիմնավորում այն, թե ինչու են Իլհամ Ալիևի հայտարարությունները իրար հերթ չտալով գովերգում արևմտյան բարձրաստիճան պաշտոնյաները։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչը թվիթել է, որ գոհ է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման մասին Իլհամ Ալիևի արած հայտարարությունից։ Եկել է խաղաղության և համագործակցության հաստատման ժամանակը։ Տոյվո Գլարի մատնանշած խաղաղության մասին Ալիևը 4 օր առաջ էր խոսել, բայց եվրոպացի դիվանագետի գրառման մեջ ոչ մի բառ չկա այն մասին, որ Ադրբեջանի նախագահը Հայաստանին ուղված կոչերից հետո անցել էր սպառնալիքներին, ասել, որ եթե չհասնեն այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, նոր արճակատում կլինի։ Ադրբեջանի և Թուրքիայի հետ խաղաղություն հաստատելու հնարավորության մասին Հայաստանում ԱՄՆ դեսպանատան հայտարարած նոր դրամաշնորի վերջնաժամկետը հուլիսի 14-ին է։ Կան արդեն հայտեր, հայլուրի այս հարցին Միացյալ Նահանգների դեսպանատան լրատվական ծառայությունից փոխանցեցին, որ դեսպանատանն այսօր ոչ աշխատանքային օր է։ Խնդրեցին այդ հարցով վաղը դիմել։ Կարնե Մանգասարյան, Վաչե Մատինյան և Արմեն Ապրեսյան, Հայլուր։